ваше превъзходителство, как се стигна до военното напрежение в Нагорни Карабах? Ձեր գերազանցությունն ինչպես է հայտնվել այս իրավիճակը, ինչպես է ստեղծել այս իրավիճակը Արցախի Հանրապետություն։ Добр день. Ներկայիս իրավիճակը ստեղծվել է շատ պարզ պատճառով։ Դա Ադրբեջանի երկար ժամանակ արդեն հետապնդվող քաղաքականության արդյունք է։ Հայատյացության ուրեմն ռազմատենչության և իրենց մաքսիմալիստ դիրքորոշման։ Това беше планирано от Азербайджан отдавна. Причината беше, че Азербайджан планира това отдавна против арменците с военните си намерения. Երբ ես ասում եմ մաքսիմալիստ դիրքորոշում, ես ի նկատի ունեմ, որ արդեն քանի տարի է Ադրբեջանի դիրքորոշումը եւ կեցվածքը հետեւյալն էր. Կամ նրանք մենք նրանք, այսինքն, կստանան բանակցությունների միջոցով ամեն ինչ, ինչ որ ցանկանում են, կամ էլ լինելու է պատերազմ։ Փաստորեն բանակցությունների շնորհիվ իրանք ոչ մի բան չստացան, դրա համար սկսվեց պատերազմ։ Կտոկազը մաքսիմալիզմ իմ մսի պրետվի չէ թե իմը դիզբոր, իլի թե դրավը դզապոչն դսետնտ նա պրեգովորնտ մասը, իլի դրավը դզապոչտ վոյնա, նո սգա պոկազը չէ թե նե իսկը դսետնտ նա մասը նա պրեգովորի։ Ես կարող եմ պատմել ինչ է կատարվել անմիջապես սեպտեմբերի 27-ի նախաշեմին, բայց չեմ ուզում մտնել մանրունքների մեջ, որովհետև անցել է արդեն 6-րդ օր գնում է լայնամասշտաբ պատերազմը եւ ամբողջ աշխարհին արդեն պարզ է ով է սկսել կիրակի առավոտյան։ Ազդ մոգը դվի ռասկաժը կակո ստանո ոտ վաստի 7 սեպտեմբրի վսիչկո պոդրոբնա, նո նե իսկմ դը վրնը նա տեզի պոդրոբնի նշտա, զա շտոտո վեջ 6 դեն կակ զապոչնալ շիրոկո մոշտաբնո վոյնա, վոյնի դեստվիա պոցյալը լինյա, պոցյալը կոնտակնը լինյա։ Русия, Съединените щати и Франция излязоха с декларация, в която призовават за примирие и спиране на тези военни действия. Възможно ли е да се вслушат Азербайджан в този призив? Ռուսաստանը, ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան արդեն հանդես են եկել հայտարարությամբ վերջնել կրակին, արդյոք դա որևէ արդյունք կտա, կլինի արդյոք զինադադար։ Ադրբեջանի վրա կազդի թե չէ։ Կազդի թե չէ Ադրբեջանի։ Ուրեմն դե բոլորը գիտեն, որ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ Ռուսաստանը հանդիսանում են Մինսկի խմբի համանախագահող երկրներ։ Այսքան ժամանակ սկսված 95 թվականից անցյալ տարի Պաստորեն նրանք են վարում բանակցային գործընթաց։ Սիչկի տես նա չէ տեսի տրի տրժավը, Վրանցիա, Ամերիկա, Հուսիա, տես աչաստ ոտ մինսկը գրուպի ոտ դվեդսե է պետը գոդին է տե իմաց ու չաստվ է ոտնոսնո պրեգովորույթը մժդը տրժավիթը։ Ինչ է պարունակում այդ հայտարարությունը երեք նախագաների անմիջապես կրակի, անմիջապես դադարեցում, դեսկալացիա եւ իրենց միջնորդության բանակցությունների վերսկսում։ Հույսով եմ, որ Ադրբեջանը դրան ականջ կանի։ Դե պրիզովավատ նա դվետի ստրանին դը սպիրտ օգնը դը զապոչվատ դը սետնետ նա մասը դը նա պրեգովորիտի ի աս նադյամ չէ Ադրբեջան սէ սլուշը իշէ նապրավի կապտո տրյավը։ Այդ ստրանա նա Արմենիա իմա լի գուտովնուստ զը դիալոգ։ Իսկ Հայաստանի կողմից Հայաստանը պատրաստ է արդյոք բանակցությունների սեղանին նստելու։ Հայաստանը միշտ պատրաստ է բանակցել, Հայաստանը միշտ կողմ է եղել քաղաքական ճանապարհով, այս հակամարտությունը լուծելու համար։ Մենք միշտ ասել ենք, որ այս կոնֆլիկտը ռազմական լուծում չունի, այսինքն այս կոչերը պետք է առաջի հերթին ուղղվեն Ադրբեջանին, նրան պետք է վերադարձնել բանակցային սեղան։ Արմենիա վինեգի բեշը գոտովը դը սպիրը օգնը, նե դը սպիրը վինեգի բեշը գոտովը դը պրոդոլշի սվոյտ
преговорите, защото каквото те призовават тези трите държави, те призовават повече трябва да слуша Азербайджан, а не Армения, защото от начало Армения беше винаги за преговорите. А какво иска Турция от вас? Инче узум туркян за заниц. Туркян инче узум Сириайум, туркян инче узум Ливияйум, туркян инче узум Արևելյան միջերկրական ծովում Թուրքիան ուզում է լայնացնել իր ազդեցության գոտին։ Какво искат Турция от Сирии, что-то искат, какое искат Турция от Ливии, какое искат Турция от источника часто от Европы, что-то искает и Турция и от нас. Եվ այդ ընդլայնումը նա անում է շատ վտանգավոր апакаյունացնող ձևով destabilization. И всичко каквото в момента той прави, той трябва да дестабилизира ситуацията относно Армения. Ես մի փոքր պատմական sense էքսկուրս անեմ, ներկայիս նախագահ Recep Tayyip Erdoğan-ը Թուրքիայի, որը շատ է սիրում Օսմանյան պատմությունը եւ նրան ինքն իրեն տեսնում է որպես Օսմանյան սուլթանների ժառանգորդ։ Շևեվերնա կամ իստորիա թե ի՞նչ է քաշը շե վրսկա թե սեգաշնե նախագա, ան սեգաշնե պրեզիդենտ նա Թուրքիա Էրդոգան, той много обичал османската държава и иска да се върне османската си държава։ Իր սիրած պատմական գործիչներից մեկը կանունի սուլտան Սելեյմանն է։ Некого обичайный исторический деятель беше султан Сулейман. Բայց պետք է նա, որի ժամանակ թուրքական օսմանական կայսրությունը իրոք հասավ իր հզորության գագաթնակի։ Ինա նեգոյտա վրեմե, когато той беше правител, султанската Турция беше на имаше много високо влияние. Վլեանի։ Բայց նա պետք է միշտ հիշի, եթե նա այդպես հիշում է պատմությունը, շատ լավ գիտի, որ արդեն Սուլեյմանի կյանքի վերջին տարում թուրքերը ջախջախվեցին Մալտայում, իսկ 6 տարի հետո Լեպանտոյում։ Но Эрдоган трябва да осъзнае, че дори по време на Сулейман турците бяха убити и в Малта и след това Лепантой 1571 година. Իմ ասածս ինչ է, որ չի կարելի ապակայունացնել ամեն ինչը քո շուրջ, որովհետև ի վերջո պատմությունը ցույց է տալի, որ մի օր դա գալու է վերադառնա եւ դու խնդիր ունենաս։ Какой из комстова да ви да призова, че не може всичко да гледа назад на историята, защото историята се повтаря и всичко това може да се върне пак. В тази връзка опитват ли се Турция и Азербайджан да превърнат в конфликта и в религиозен? Ислям срещу православие. Այս պայքարը արդյոք հիմքում կա նաև Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից մտահոգացում, այսինքն կրոնական պատերազմ։ Դուք զգուշակեք զո Օսմանսկա իմպերիա։ Մենք չենք տեսնում կրոնական բաղադրիչ այդ կոնֆլիկտի մեջ։ Թուրքիան եւ Ադրբեջանը իհարկե թուրքալեզու երկրներ են, էթնիկապես հավասար, բայց ուզում եմ ասել, որ սա կրոնական պատերազմ չի, տեսեք Իրանի զսպվածությունը այս եւ բալանսավորված դիրքորոշումը։ В момента не виждаме религиозна битка, в момента друг по друг начин се вървят нещата. Например, вижте Иран. Баланс позиция. Има балансира, той балансира позицията. Кои са партньорите, на които разчита Армения? Որոնք են այն երկրները, որ Հայաստանը հույս է դնում։ Հայաստանը հույս է դնում իր եւ Արցախի հանրապետության բանակի վրա։ Армения се рассчита само на собствена на Армения, на армията на Армения и на Арцах. Добре, благодаря ви. Предполагам усещате, че в България логично, заради това, че има много арменци, които са успели у нас и въобще разбирателството между двата ни народа, предполагам, че усещате подкрепа.
Շնորհակալություն, ենթադրում եմ դուք արդեն տեղյակ եք որ Բուլղարիայում, քանի որ շատ ունենք հայ համայնք, մեծ ազդեցություն ունեն Բուլղարիայում նաև, ընդհանուր բուլղար ժողովուրդը հայ ժողովրդի կողքին է։ Ես օգտվելով այս առիթից, ես իրոք ուզում եմ շնորհակալություն հայտնել առաջերդին բուլղար ժողովրդին։ Ես կամ դաբլոգոդարիա նա բուլգրիտեմ։ Մեզ աջակցելու համար։ Զա պոդկրեպը նա արմենսկի նարոդ։ Բարոյական և քաղաքական։ Իմ օրալ նա պոլիտիչսկը պոդկրեպը ոտ ստրանատը նա խորըտը նա բուլգրսկի նարոդ։ Ես հույսով եմ, որ այդ աջակցությունը նաև կգա Bulgariai խորհրդարանից եւ իշխանություններից։ Ас много се надявам, че тази подкрепа ще стигне и до правителството на България и народно събрание.